Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Գևորգ Ջավախյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Չխայ համայնքի ներկայացուցիչներու փացնամակ երեք ղեկավարությունը։ Քաղաքնակցություն դիտավորի Աստովի Մատնինը պատերազմական հանցագործություն է միավորված ազգերու կազմակերպություն քննարկվեցավ նաև Արցախ տիրող իրավիճակը։ Միջազգային հարությունը պետք է միասնական գործել, որպեսզի Ալևը թաթարեսնե Պերտոյի ճանապարհի շրջափակումը Ֆրանկ Փալոն։ Ինչպես կներկան ախր քաղաք համայնական խաղը 2023-ին, հանձնել է հայերի ուշագրավ միջոցառումները։ Գևորգ Ջավախյանի ծառայությամբ մեկնել է մեկ օր առաջ հրապարակած գրառումը սոցցանցը հանրազոհվել են ետ կապշեցուցել էր բոլորը։ Ես չեմ ուզել կիսվել իմ պլաններուս մասի իմ ակցիում կրնամսի, որ շուտով դու կլսեք իմ անունս ավելի բարձր։ Այդպես էլ կհնչի անոր անուն այսօր բարձր ու հստակ հայրենիքի համար հերոսաբար անմահանալին ետք։ Իսկական տանկիս դրքևոր կբնութագրեն զինքը հրամանատարները։ Թե մյուս կցանգնան կապավոր թարնալ, բայց ծառայությունս կրել արմավիրի ուսումնական զորամասը, որպես տանկիստ ու շարունակել Խոջալուի տանկային զորամասը։ Ինչպես փոքր տարիքը դպրոցի, այնպես էլ զորամասը բոլոր ուրախություններ իր լուսավոր կերպարով։ Գևորգն ուշ խոսելու պատճառով իր ամբորձկայականներ աշխարհը կհանձներ թուղթը սև սպիտակ պատկերներ կնկարեր։ Արվեստը շատ մոտ էր ու նկարել են զատ երաժշտությամբ զբաղվեր։ Հայաստան բիտբոքսի ֆեդերացիա առաջին անդամներն էր, հենց բիտբոքսի շնորհիվ հետագային գաղական չէ նկարահանելու երիտասարդական սիրաներն մեկը, որը մեկը սկսի դերասանական կարիերան, կպատմե քույրը Սեդան։ Կապուտա չախարտաշ Գևորգն արդեն 15 տարեկան դարձել էր հանդիսատեսի սիրելին, փողոցը հանգիստ չէին կրնակալել Գևորգին հետ, բոլորը կճանչնային, կմոտենային, կխոսեին ու կլուսանկարվեին։ Ծառայության ընթացքի մինչև 44-օրյա պատերազմը 2020 թվական տավիշան թեփքերի ժամանակ առաջնագիծ է եղել, եւ երբ միայն ընտանեցիները սիրել այդ մասին 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքին այլ ընտանիքը չէր հայտնել, թե Արցախի որ հատվածն են տեղափոխել զինքը։ Հոկտեմբեր 23-ին Գևորգը կտեղափոխեն Գարմիր շուկա, ԱՏԿ 723 քրոջ ամսին ու սետ։ Եթե ինձի հետ բանը բադահե քրոջս ուտանեցինես, ստավ գնայես։ Սեդանք պատմի անգամը եղբոր հետ խոսելիս սեր է ամեն օր կաղոթե անոր համար։ Սակայն Գևորգն ուղեր է, թե միայն իր չէ, այլ բոլոր ձևորելու համար պիտի աղոթիլ։ Գևորգը պատերազմի ընթացքի ոչինչ ասած շտամը մեկ տանկ ու խոցե քանի մտեսակ իզրահատեխնիկա։ Սակայն հոկտեմբեր 24-ին շտամը անօթաչուկը գտնե Գևորգի տանկն ու գխոցե ծանր վրասվածներ հասցուցելով զինքը։ Քանի մի օր Գևորգն անգիտակից վիճակով կմնա հիվանդանոց, հոկտեմբեր 28-ին Գևորգ Ջավախյան կմահանա, ինչպես որ կցանկանար, կհնչեր անունը բարձր ու լսելին բոլորը։ 1878 թվական գարուն անգլո-ռուսական պատերազմը գրեթե հերողություն էր։ Ալեքսանդրը II-ը համոզված է, որ Անգլիան Ռուսաստանը պատերազմ հայտարարելու պատվակ փնտրեր։ Շուվալովը կոնգրես հրապարակելիս նա հոխոր տասքում Շուվալով հիշեք խաղաղության համար գլխով պատասխան եք տալու ինձի։ Ցարական կառավարությունը թիմեց Բիսմարկը հրավիրել կոնգրես այն հաշվը, որ Ռուսաստանը ազատվի երկընտրանք են պատերազմին Անգլիայի եւ Ավստրիայի դեմ կամ ավերապահ նահանջիլ։ Իսրայելը հայտարարեց, թե հարկ է հայկական նահանգներ դարձնել ռազմական ամրություններ, ատոնց մեջ կենտրոնացնի ճուկական զորքի Ռուսաստանին թեմ։ Անգլիանի զորուչի Օսմանյան կասությունը ստիպիլ բարին օրոքումները իրականացնել նա չի կնավախեցնել Օսմանյան կասությունը, թե այլևս ինքը չի հովանավորի, քանի որ թուրքերը գիտեն, որ Անգլիան կհովանավորի սեփական շահերը ելնելով։ Եթե Անգլիան հակառակ իրավական քաղաքականության Օսմանյան կասությունը հակադրե բարեփոխումներ կատարի, ապա թուրքերն անպայման ընդդիմանալու են եւ միաժամանակ մերձանալու են Ռուսաստանը։ Անգլիան հաջողվեցավ մինչև գագաթնաժողովին սկսվելը որոշել քննարկվելիք հարցերը ցուցակը եւ պատասխան ամենահավանական տարբերակները։ Դեռ ավելի փելինի վեհաժողովը թաշնակրային օրինականության տեսք էր տալու Անգլիո կողմը մինչև հատկացած վճիռները։ Պահանջելով բարենորոգումներ Անգլիան չէ ելի Օսմանյան տիրապետության տակ գտնվող ժողովուրդներին շահել են, այլ բարենորոգումներով վրա վերահսկողություն անոր համար զենք էր ցանկացած պահի Օսմանյան կասրության իր կանքն թերադրելուն համար։ Գագաթնաժողովի քննարկած հարցերի շրջանակները շատ լայն էին, խնդրի հետրված արևելյան հարցն ամբողջությամբ վերակնդիր նորոգությունները, համապատասխան է վերանայել Սան Ստեֆանոյի պայմանագիրը եւ այդ օրերի ելնելով ոչ թե պատերազմի հսկամային կողմի խաղացած դերերն ու վիճակեն, այլ հիմք ընդունելով է հաջողում մասնակցող բոլոր երկիներին տեսական քաղաքական ռազմական շահերը։ Բեռլին գլխավոր հակամարտությունը Անգլիայի Ռուսաստանի մեջ էր, թե զայն հոխորտած մեկ անգլո եկեր ենք այստեղ կարգավորելու սուլթանին քործերը եւ զինքը լիակատար հնարավորություն տալու իշխանությունը քործադրելու Օսմանյան կասության մեջ։ Չեխո հայ համայնքի ներկայացուցիչները բացնամակ են ուղարկել երկրի ղեկավարությունը, որ մենք ներկայացնենք հատվածներ։ Արցախի ժողովուրդը փակվի Եվանոր թիվ 1 թաշնագիր Թուրքիո քաղաքական ծրագիրներու զոհն է։
Կրկին իրականացվի ամբողջ մարզի տարածքը ստիպող ապալեկելու քաղաքականությունը, որը համատել է ցեղասպանության հետ եւ ակնհայտորեն կհագասի միավորված ազգերու կազմակերպության կառավարությունը եւ Հելսինկի հռչակագիրը։ Չնայած այդ իրական ստանդարտներով քաղաքականությունը կսպառնալ եվրոպական ժողովրդավարությունը, քանի որ եվրոպան կշարունակի մնալ փակվեն էներգետիկ կախվածության զոհ։ Մի երեսեն կքննադատվի ռուսական գազային կախվածությունը, մյուս կողմեն կխրախուսվի բռնապետ Ալիևին գազային կամ նավթային կախվածությունը։ Մենք ոչ կնենք Չեխիան, որ կառաջնորդվի ժողովրդավարագայի եւ մարդասիրական արժեքներով, հնարավորինս արագ արձագանքին հետ իմել փակվի կառավարությունը, կանխելու հումանիտար աղետի շարունակությունը եւ Արցախեն 120,000 խաղաղ բնակիչներու բռնի տեղահանումը եւ բացել Գորիս Արցախին հետ կապող ճանապարհը։ Հակառակ պարագային Արցախին քաղաքացիները էթնիկ հայերը ենթարկվին հերթական ցեղասպանությունը։ Նամակն ուղարկվել է նաև չեխական լրատվամիջոցները։ Կամիլ Խաչի միջազգային կոմիտեն չի կրնայ իրականացնել իր մարդասիրական առաքելությունը Արցախ խաղաղ բնակչությունը սովի մատնելը պատերազմական հանցագործություն է, որը պետք է անպատիժ մնա, հայտարարություններ հնչել է միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդը, որտեղ օգոստոսի 3-ին ու 3-ին 12 կրկնային դիվանագետներ Վաշինգտոնի նախաձեռնությամբ հավաքել էին քննարկելու պատերազմական իրավիճակները, սովի բացառման եւ անվտանգության ապահովման ուղիները։ Որոշ երկրներու աթմի Շվեյցարիա, Ֆրանսիա ներգաղթիչները Մոսկվայի քաղաքագամության հետևանքով սովի զրկանքներու տարապանքներու մասին խոսելիս հիշեցան նաև Արցախ շուրջ 8 ամիս շարունակվող հումանիտար ճգնաժամի մասին, որ նա հաշացել է փակվի կողմերն Բերձուի ճանապարհի արգելափակման պատճառով։ Դիվանագետները մոլորակի արջև ծառացած մարդահրավերները վերացնելու զուգահեռ կահորդորեն ապահովել նաև թեպի Արցախ մատակարարներն ու այնտեղ ապրող մարդկանց ազատ տեղաշարժին իրավունքը։ Մենք գործ ունենք իրավիճակին մը հետ, երբ մայրերը չեն կրնասնուն հայթայթել իրենց երեխաներու համար, մյուսները չեն կրնա թեղորայ գտնել ծառայեր հիվանդ ազգականներու համար։ Օտարերկրագործ ընկերները պատմել են իստը մասնակցած Հայաստանի Հանրապետության փոխարտ գործնախարար Վահե Գևորգյանը։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրանկ Փալոնը ողջունել է միջազգային ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղարիթի քոլոշումն Արցախ առկա հումանիտար ճգնաժամի վերաբերյալ։ Ֆրանկ Փալոնը այս մասին քննարկում է կատարել Twitter-ին իր միկրոբլոգը, արձագանքելով փակվի կողմերն Բերձուի ճանապարհի արգելափակման հետևանքով Արցախ ստեղծված վիճակի վերաբերյալ միջազգային ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշի հայտարարությունը, որը ախեմ որ միջազգային ազգերու կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշ կընդունի, որ Արցախ հումանիտար ճգնաժամ կա։ Աջը միջազգային հարությունը պետք է միասնական կործե, որպեսի աշխավորը, որ Ալիևը կթատարեսնե Բերձուի ճանապարհ շրջափակումը եւ կրկին թուր կտա առաջին անհրաժեշտության օգնության եւ ապրանքներու մուտքն Արցախ, գրել է Փալոնը։ Ախլքալակի մունիցիպալիտետեն Հայաստան գանալիք 2023 թվականի համահայկական խաղերը կմեկնի 57 մարզի, ովքեր հանդես կգան 8 մարզաձևերով։ Ախլքալակի ընդհանուր պատվիրակություն բաղկացած է 65 հոգի են, համահայկական խաղերը ախլքալակը մասնակցեն հետեւյալ մարզաձևերը. Բասկ 4 հոգի, բասկամարտ 4 հոգի, լող 6 հոգի, շախմատ 7 հոգի, սեղանի թենիս 5 հոգի, 4 մազիկ եւ 1 մարզիչ, վոլեյբոլ 11 հոգի, ֆուտբոլ 20 հոգի։ Համակական խաղերը կմեկնակեն 2023 թվականի օգոստոս 5-ին եւ կտևեն 15 օր։ Բացումը տեղի կունենա Գյումրի քաղաքը, մարզական մրցումները կանցկացվին այլ քաղաքներ։ Համշենհայ մտավորականները, մասնավորապես Քորամ Սարգսյան ղեկավարակազմը եւ Հատիկ միության ղեկավարները կշարունակեն ուշագրամիջոցառումներ կազմակերպել։ Այդ մասին կհայտնի ակունքները Թաղբերի համաձայն 9 թվականի օգոստոս ամիս սահնոք որոշել է միջոցառումներ շարք իրականացնել համշենահայերով հոց բնակեցված Արտին Նահանգի Հոփայ եւ Քեմալ Փաշա Քավարները։ Մենք մեզի խորագիրը գրող մշակութային միջոցառումների այդ շարքի շրջանակները Քեմալ Փաշա Քավարի մերձակայքը գտնվող Մաքրյալ եկեղեցու մոտակայք եւ Հոփակ քաղաքի համայնքներով հանդես կգան համշենական Ովա համույթը, համշենահայ երեկչուի Յաշենուր Քոլիվարը, Սևծովյան Մեղեդիներ կատարող Էնթու երաժշտական խումբը եւ համշենական երգեր ներկայացնող Մելուսես ռոք խումբը։ Հարամաչելի գիտամշակութային միջոցառումների աշխարհը ընդգրկել է նաև համշենի համշենահայության թեմաներով սեմինարներ ու դասախոսություններ։ Մանախոսներ շարքեն համշենահայ հայտնի փեմադրի ճողչան Ալպերը, Հադիկ միության ղեկավարներին Հիքմետ Աքիչեկը եւ համշենահայության թեմաներով Գիրքու հեղինակ Մայիր Ռոսկանը։ Ներավարտին կունգդրինք հայ ժողովրդական պարեր, Քայն ու բար, ակունք անսամբլի խմբավար եւ մենակատար Արեկ Միքայելյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Gadara vor vazi vazno tai
e gavanzi ta.